Ադրբեջանը որպես հաբյուրությունից լրջորեն ընդառափող երկիր ազգային և միջազգային մակարդակներում մշտապես գտնվում է հաբյուրության դեմ պայքարի առաջնագծում։ Այս մասին գրված է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հաբյուրության զոհերի հիշատակի միջազգային օրվա կապակցությամբ X-ի ռեժիմ արված գրառման մեջ։ Մենք կտրականապես դատապարտում ենք հաբյուրության բոլոր ձևերն ու դրսևորումները և աջակցում ենք միջազգային ուժեղ գործողություններին այս լուրջ սպառնալիքի դեմ։